Բարոյ սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է։ Այսօր ապրիլի 11-ն է եւ սա արդեն մեր երկրորդ հաղորդումն է։ Ու ինչպես խոստացել էի, մենք Անտալիայից հետաքրքիր նորություններ կունենանք այս մի քանի օրերի ընթացքում։ Այսօր արդեն կան հետաքրքիր տեղեկություններ, հետաքրքիր հանդիպումների մասին եւ հայտարարություններ ունենք, նաեւ հետաքրքիր Հայաստանի շուրջ, որոնք որ հիմա այս հաղորդման ընթացքում քննարկելու ենք եւ վերջում ավանդության համաձայն նաեւ անդրադառնալու ենք միջազգային կարևոր հարցերին։ Արագ հիշեցնեմ լայքերի համար ու սկսենք նրանից, որ Թուրքիայում տեղի ունեցել հանդիպում Իլհամ Ալիևի եւ Էրդողանի միջև իրենց երկկողմ հարաբերությունները քննարկելուց բացի նրանք քննարկել են նաեւ հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացը եւ այստեղ շատ կարեւոր է այդ մամլո հաղորդագրությունը, թե ինչ է ասել Էրդողանը Ալիևին։ Էրդողանի խոսքերով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացը բավարարող է, բայց նույն ժամանակ Թուրքիան ցանկանում է, որ Ադրբեջանը տարածաշրջանում լինի խաղաղության ճարտարապետ։ Եվ դրանից բացի Էրդողանը նշել է, որ Թուրքիան զգուշավորությամբ կարգավորում է Հայաստանի հետ հարաբերությունները։ Այս նախադասությունները չափազանց կարևոր են։ Չնայած նրա, որ օրեր առաջ Հական Ֆիդանը հայտարարել էր, որ այսինքն Թուրքիայի արտգործնախարարը Հայաստանը պետք է կատարի բոլոր պայմանները, որ հարաբերությունները կարգավորվեն Թուրքիայի եւ Հայաստանի միջև, այստեղ Էրդողանը շատ հետաքրքիր հայտարարություն է արել, դրանից բացի ՔԼՉ եւս այսօր հետաքրքիր հայտարարություն է արել Ռուբեն Ռուբինյանի հետ հանդիպելուց հետո։ Բայց նախ վերլուծենք Էրդողանի ասած։ Խաղաղության գործընթացը բավարար է, այդ ձևակերպումը ընդհանուր առմամբ նշանակում է, որ դա բավարարում է Թուրքիային, այսինքն այս տեմպերը, այս որակը, այս ոճը հարաբերությունների բավարարում է Թուրքիային, ըստ պաշտոնական հաղորդագրության բնականաբար։ Երկրորդը այն է, որ հստակ ուղերձ է հղվում Թուրքիայի կողմից, կրկին նշեմ, կարող ասել սա որքանով անկեղծ ուղերձ է եւ արդյոք մենք կարող ենք այդ ուղերձի վրա հենվել, թե դա ուղղակի թոս փչելու ուղերձ է միջազգային հանրության աչքերին, Հայաստանի աչքերին, բայց ուղերձը հետեւյալի մեջ է, որ Թուրքիան ուզում է Ադրբեջանին տեսնել տարածաշրջանում որպես խաղաղության ճարտարապետ։ Այսինքն, եթե հավատանք այդ պաշտոնական տեղեկությունների, ապա Թուրքիան հստակ կոչ է անում Ադրբեջանին գնալ խաղաղության եւ չենթարկել էսկալացիայի տարածաշրջան։ Եվ վերջում փաստացի Էրդողանը ասում է, որ Թուրքիան զգուշորեն վերականգնում է, կարգավորում է հարաբերությունները Հայաստանի հետ, ինչը ինչ-որ չափով նաեւ հակասում է ինչ-որ միտեղ Հական Ֆիդանի հայտարարություններին։ Հաջորդ կարևոր հարցը, շատ արագ ենք տեսնում եք քննարկում, բայց կարծում եմ ասելիք այլևս չկա, ամեն ինչ ասեցի։ Հաջորդ քննարկման հարցը այն է, որ Սերդար ՔԼՉ եւ Ռուբեն Ռուբինյանը հանդիպել են եւ Անտալիայի այդ դիվանագիտական ֆորումին պատասխանել է հարցերին ՔԼՉ, ասելով, որ դա չի կարելի համարել հարաբերությունների կարգավորում, նույնիսկ բանակցություններ։ Նրա խոսքերով այն ինչ հիմա տեղի ունի Թուրքիայի եւ Հայաստանի միջև, դա ուղղակի վստահության կառուցում է, վստահություն են, փոխվստահություն են կառուցում կողմերը։ Նա նաեւ խոսել է այն մասին, որ 2002 թվականին որոշում է կայացվել, որ երրորդ անձանց համար, ինչպես նաեւ դիվանագիտական անձանց համար պետք է բացվի հայ-թուրքական սահմանը եւ նրա խոսքերով տեխնիկական աշխատանքներ են մնացել այդ առումով։ Սա էլ շատ կարևոր հայտարարություն է, միջայլոց պետք է դրա վրա ուշադրություն դարձնենք։ Տեխնիկական հարցերը դա նշանակում է, որ դրանք արդեն լուծվող հարցեր են, լուծման փուլում են գտնվում այդ հարցերը, եթե մենք հավատանք այդ հայտարարությանը։ Հաջորդը նա նաև խոսել է պատմական անի կամրջի վերականգնման մասին, որը որ եւս պետք է նպաստի փոխվստահության ավելացման։ Եվ հաջորդ հարցին ի պատասխան, որը որ վերաբերվում էր Ադրբեջանի պահանջներին Հայաստանի սահմանադրության հետ կապված, կարծում եմ ամենակարևոր կետն է սա այդ հարցերի, ամենակարևոր կետն է այդ հարցերի, ՔԼՉ-ի խոսքերով իրենք գիտեն, որ Ադրբեջանը պահանջում է սահմանադրությունը փոխել Հայաստանից, Հայաստանում այդ հարցի շուրջ քննարկումներ կան, շամկետների եւ դրա ձևի մասին բնականաբար պետք է որոշում կայացնի Հայաստանը եւ Հայաստանի ժողովուրդը։ Նրա խոսքերով դա Հայաստանի ներքին գործն է, բայց հստակ այստեղ ինքը ակնարկում եւ հասկանում է, որ Հայաստանի իշխանությունները ասել են, որ սահմանադրությունը
ամեն դեպքում փոխվելու է, ուղղակի ժամկետների հարց է եւ նրա խոսքերով, ինչպես արդեն նշեցի, դա Հայաստանի ներքին գործն է։ Փաստացի ի տարբերություն Ադրբեջանի, Թուրքիան ունի դիվանագիտություն եւ մենք գիտենք, որ բավականին լավ դիվանագիտություն ունի եւ ոչ թե կացնային դիվանագիտություն, որին որ սովոր են Բաքվում ես չեմ տեսնում, որ դիվանագիտություն կա ընդհանրապես, բայց Թուրքիայում կա, մենք տեսնում ենք, որ կոնկրետ դիվանագիտություն կա։ Հարցը նրանում է, որ թուրքերը հստակ տեսնում են, որ Հայաստանը իրոք գնում է սահմանադրության փոփոխելու եւ նրանք հասկանում են, որ Հայաստանում այդ հարցը քննարկվում է եւ դրա համար ՔԼՉ կոնկրետ չի ասում, որ մենք էլ պահանջում ենք Ադրբեջանի նման, որ Հայաստանը սահմանադրությունը փոխի, որպեսզի մենք կարգավորենք հարաբերությունները Հայաստանի հետ։ Բայց կարևոր բայց կա եւ մենք օրեր առաջ քննարկել ենք Հական Ֆիդանի հայտարարությունը Թուրքիայի արտգործ նախարարի, որը որ միանգամայն բարձր է, քան ՔԼՉ իր պաշտոնով, թիրքով նա հայտարարել էր, որ Հայաստանը մինչև չկատարի Ադրբեջանի պահանջները, նրանք չեն կարգավորի հարաբերությունները Հայաստանի հետ։ Ինչին ի պատասխան ես իմ միտքն էի հնչեցրել, որ մենք էլ պետք է մեր պահանջների մասին ակնարկներ անենք։ Տեսնում եք ինչ հետաքրքիր ձևով է փոխում Թուրքիան դիրքորոշումը, մեկ պաշտոնյա այլ հայտարարություն է անում, մեկ պաշտոնյա այլ նախագահը ընդհանրապես ուրիշ ձևի հայտարարություններ է անում, մենք էլ պետք է սովորենք, մենք էլ նույն ոճով պետք է անենք հայտարարություններ։ Մեկ կարևոր հանդիպման մասին եւս կա տեղեկություն, որ Անտալիայի այդ դիվանագիտական ֆորումի ընթացքում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Մեծ Բրիտանիայի, Հյուսիսային Ամերիկայի եւ անդրծովյան տարածքների հարցերով պետնախարար Ստիվեն Դաութի հետ, որտեղ որ նրանք քննարկել են հայ-բրիտանական հարաբերությունները եւ Հայաստանի եւ Մեծ Բրիտանիայի միջև սկսված այդ ռազմավարական հարաբերությունների երկխոսությունը։ Ես կարծում եմ, որ Հայաստանը իրոք կարող է խորացնել իր հարաբերությունները Մեծ Բրիտանիայի հետ։ Այդ մասին է վկայում նաև Մեծ Բրիտանիայի վերջին ամիսների քաղաքականությունը, որը որ շատ համահունչ է դարձել Եվրոպական միության հետ, քաղաքականության հետ։ Մենք տեսնում ենք դա հստակ Ուկրաինայի օրինակով եւ հստակ հասկանալով եւ տեսնելով դա, ես գրեթե համոզված եմ, որ հիմա ավելի մեծ են շանսերը եւ հնարավորությունները, որ Հայաստանի եւ Մեծ Բրիտանիայի միջև այդ ռազմավարական երկխոսությունը ավելի խորը հարաբերությունների հանգեցնի եւ մենք ունենանք արդեն ռազմավարական լիարժեք հարաբերություններ, բայց նախքան դա կարծում եմ մենք հələ շատ անելիք ունենք, գոնե Ֆրանսիայի հետ պետք է ունենանք ռազմավարական հարաբերություններ, ինչը մենք ցավոք սրտի որքան տեղյակ եմ չունենք։ Դե յուրե չունենք, դե ֆակտո հնարավոր է եւ ունենք։ Մեկ կարևոր տեղեկություն եւս վաղը արդեն ապրիլի 12-ին հանդիպում է տեղի ունենալու արտգործնախարար Արարատ Միրզոյանի եւ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանի միջև։ Կարծում եմ վաղը բավականին հետաքրքիր օր է լինելու։ Ուղղակի չեմ հիշում, թե պանելային քննարկումը երբ է տեղի ունենալու Հայաստանի, Ադրբեջանի եւ Վրաստանի արտգործնախարարների մասնակցությամբ։ Իմիջայլոց ելույթ է ունեցել նաև Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն, նա խոսել է խաղաղ եւ անվտանգ Հարավային Կովկասի մասին, հստակ նաև հիշատակելով եւ շեշտելով նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կոնֆլիկտը, նա նաև նշել է, որ Վրաստանը չի հրաժարվում դառնալ Եվրամիության անդամ։ Հուսանք, որ իրոք խաղաղություն կհաստատվի Հարավային Կովկասում, քանի որ այդ խաղաղությունը իրոք մեծ հնարավորություններ կարող է բացել մեր տարածաշրջանի համար, բայց ոչ միայն Հարավային Կովկասում, այլ նաև Ուկրաինայի շուրջ պետք է հաստատվի արժանապատիվ խաղաղություն։ Եթե Ուկրաինան չունենա արժանապատիվ խաղաղություն, ես չեմ պատկերացնում, որ խաղաղություն լինի նաև Հարավային Կովկասում։ Այսքանը Անտալիայի դիվանագիտական ֆորումից, հիմա խոսենք միջազգային կարևոր հարցերի շուրջ։ Ստիվ Ուիտկովը կրկին մեկնել է Մոսկվա հանդիպելու Վլադիմիր Պուտինի հետ։ Եթե չեմ սխալվում, արդեն իսկ ընթանում է նրանց հանդիպումը, բայց դեռևս տեղեկություններ չկան։ Հետաքրքիր գրառում է կատարել այդ առումով Դոնալդ Թրամփը, ես խոսել էի նախորդ հաղորդման ընթացքում Լեհաստանի արտգործնախարարի մասին, որտեղ որ ինքը տպավորություն էր հայտնել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կարող է փոխել իրենց դիրքորոշումը Ռուսաստանի նկատմամբ, դրա մասին խոսել էր նաև Թրամփը օրեր առաջ, եթե հիշում եք, հասկացնելով, որ շատ երկար ինքը չի սպասելու եւ հիմա շատ հետաքրքիր հայտարարություն է արել, այսինքն գրառում է կատարել Դոնալդ Թրամփը,
գրելով, որ Ռուսաստանը պետք է սկսի գործել, բազմաթիվ մարդիկ են զոհվում եւ վերջում կարող եք գուշակել ինչ էր գրել Թրամփը, եթե ես լինեի նախագահ, այդ պատերազմը չէր լինի, այսինքն մի 50 անգամ առնվազն նա արդեն կրկնում է այդ միտքը, որ եթե ինքը լիներ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ, ապա այդ կոնֆլիկտը չէր տեղի ունենա, սակայն մեզ համար կարևոր այն է, որ նա հստակ կոչ արել Ռուսաստանին, որ Ռուսաստանը սկսի գործել հասնելու համար խաղաղության։ Հանդիպումից առաջ նաև հայտարարությամբ էր հանդես եկել Պեսկովը, նա հայտարարել էր, որ այդ հանդիպումները լավ հնարավորություն են Ռուսաստանի դիրքորոշումը հասցնել Դոնալդ Թրամփին։ Այսինքն Ռուսաստանի Դաշնությունը շատ մեծ հաճույքով իր տեսանկյունները, իր մոտեցումները ռուս-ուկրաինական պատերազմի շուրջ հասցնում է Թրամփին, հույս ունենալով, որ Թրամփն էլ ընդունում է այդ առաջարկները, այդ մոտեցումները, բայց մենք էլ տեսնում ենք, որ այդքան էլ ամեն ինչ միանշանակ չէ։ Թրամփն էլ այդքան էլ միամիտ չէ։ Հիմա այն ինչ ինքը անում է գլոբալ համաշխարհային տնտեսության հետ, թե ինչպես ինքը շատ արագ իր շրջապատը հարստացրեց մի քանի միլիոն դոլարով, երբեմն ոմանց նաև մի քանի 100 միլիոն դոլարով, եւ դրանից բացի փաստացի այդ մաքսատուրքերով սահմանեց լուրջ պատժամիջոցներ Չինաստանի նկատմամբ, Չինաստանին դուրս մղեց Պանամայից, Չինաստանի ազդեցությունը նաև թուլացնում է Գրենլանդիայի շուրջ, մենք այդ ամենը հստակ տեսնում ենք եւ հստակ տպավորություն կա արդեն իմ մոտ, որ ճիշտ է ինքը այդպես տարօրինակ քաղաքական գործիչ է եւ այդպիսի հայտարարություններ է մեկ-մեկ անում գռեհիկ, երբեմն ոչ հետևողական, բայց ընդհանուր առմամբ նրա հետևում կա թիմ, այնուամենայնիվ կա թիմ եւ կարծես թե ընդհանուր առմամբ նրա պատկերացումները, նրա մոտեցումների տրամաբանությունը ինչ որ չափով մեզ մոտ արդեն կամաց-կամաց ընկալելի է։ Եվ այս տարիֆային պատերազմի շուրջ հետաքրքիր առաջարկով է հանդես եկել Սի Դինպինը, հաստատի Չինաստանի ղեկավարը առաջարկում է Եվրամիությանը միավորվել, որպեսզի ընդհանուր կարողանան դիմակայել այդ տարիֆներին։ Նրանց բացի տեղեկություն կա, որ Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտան եւ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը մտադիր են այցելել Չինաստան եւ քննարկելու իրենց տնտեսական համագործակցություն, այսինքն Եվրամիություն, Չինաստան եւ այդ տարիֆների հարցը, տարիֆներին հակազդելու հարցը։ Հիշում եք, ես ասում եի այն մասին, որ ընդհանուր շահեր են նկատվում Չինաստանի եւ Եվրամիության միջև, հիմա արդեն ֆորում են փաստացի անցկացնելու Չինաստան Եվրամիություն այդպիսի կարևոր հավաք են անցկացնելու, շատ հետաքրքիր է, իրոք շատ հետաքրքիր է, բայց այստեղ կարևոր է շեշտել, որ ժողովրդավարական Եվրամիությունը եւ կոմունիստ Չինաստանը, որը որ առաջին հակառակորդն է Ամերիկայի Միացյալ Նահանգների, եթե միավորվեն, հաստատ փլուզվելու է արևմուտքի դաշնակցությունը, դաշնակից լինելը կփլուզվի, բայց չեմ կարծում, որ Թրամփը թույլ տա դա, որպեսզի դա տեղի ունենա, եւ դա է պատճառը, որ հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգները 3 ամսով չեղարկեցին այդ տարիֆները, կարծում եմ, որ շատ հիմա ավելի հետաքրքիր եւ լավ առաջարկներ ստանա Եվրամիությունը թե Չինաստանից եւ թե Ամերիկայի Միացյալ Նահանգներից, եւ այս ամենից մենք պետք է իրոք կարողանանք օգտվել։ Եվ վերջին տեղեկությունը, որով ես ուզում եմ ձեզ հետ կիսվել, սիրելի հայրենակիցներ, դա վերաբերվում է Ադրբեջանում տեղի ունեցած բանակցություններին Թուրքիայի եւ Իսրայելի միջև, որոնց միջնորդը Ադրբեջանն էր, եւ կան տեղեկություններ, որ այդ բանակցությունները ոչ մի արդյունք չեն տվել, եւ դա շատ հետաքրքիր ու կարեւոր տեղեկություն է մեզ համար։ Այս բայդրությամբ այսքանը, հաջողություն եմ ցանկանում բոլորիդ, լայքեր անպայման դրեք, եթե չեք դրել ու մոռացել եք, ովքեր որ դրել են, շնորհակալություն, հաջողություն, կհանդիպենք։